Ողջ ուին սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ։ Մենք եկել ենք ձեզ թալանելու։ Չէ, իրականում կորոնավիրուսից ենք վախեցել։ Դե բժշկական դիմակ չճարեցինք, ասինք ձերքի տակ եղած միջոցներով դիմակավորվենք, այնտես որ ես էլ մեր դիմակը։ Դուք դիտում եք մեր տան հաղորդումը։ Կներեք, շունչս կտրվեց, հանեմ սա։ Դիմակ չկա դեղատներում, կան միայն 1000 դրամանոց դիմակներ, որը ես նկարեցի հիվանդանոցում, ինչ դիմակներ են տալիս այսօր։ Այս մենք էլի դիմակ ունենք, սիրելի հանդիսատես, հա, տեսեք։ Այո, տեսեք, սա կարելի է ավելին քան դիմակ, սա վենետիկի հանձնաժողով է քիչ էլ իմ ասի, վենետիկյան դիմակ է եւ հենց վենետիկից։ Այնպես որ մի խոսքով, սա British Airways-ին նա, ամենս էլ Aeroflot-ինը, ճիպը դիջուրը է, հա։ Լավ էլ թռնում ենք, գնում ենք իր համար։ Չի կսում։ Լավ։ Ահա։ Երկրում մոլեգնում է կորոնավիրուսի խուճապը։ Լավ ասեցիր, խուճապը։ Հա, խուճապը, իհարկե։ Նանե ջան, ես քեզ այստեղ որպես ահագին այդ հարցերում մասնագիտացած մարդու լրագրողի, իհարկե, ես գիտեմ, որ դու էպիդեմիոլոգ ես, մի հարց ունեմ, էլի, դիմակի վերաբերյալ։ Իսկապես դիմակը պաշտպանում է վարակի տարածումից, բժշկական դիմակը, իհարկե, այս կատակում։ Մի անգամից դիմակից խոսենք։ Հա, դե դիմակից սկսենք, ուրեմն դիմակից, այո, որովհետև խուճապը հենց դիմակից է սկսել, բոլոր դեղատներում չկա, դիմակ է պետք եւ այլն եւ այլն։ Բայց իրականում դիմակը դա հարաբերական պաշտպանիչ միջոց է, որովհետև մոռացար, դու պետքա կամերային նայես։ Դե հիմա։ Մենք այսօր լույսի գույնը փոխել ենք, ի դեպ։ Չգիտեմ ոնց է, ինչա, սպիտակ է ամենայն դեպս։ Ուրեմն, նայեք, պետքա երևի հանգամանալից եւ մի փոքր ավելի մանրամասն ասել, թե ընդհանրապես ինչ են վիրուսները, ինչպես կարելի է պաշտպանվել եւ դիմակը ընդհանրապես դա ինչ-որ մի մասնիկ է, որը հիգիենայի պաշտպանելու համար ավելի շատ նախատեսված է հիվանդացած մարդկանց համար եւ բժիշկների բուժ պերսոնալի համար, որպեսզի հիվանդ մարդկանցից չվարակվեն, որտեղ իրանք ռիսկային գոտիում են։ Յոպը այստեղ կամերայի վրա ինչ-որ բան կա, հանդատ նայում էի։ Իսկ դեղամիջոց կամ հակավիրուսային պրեպարատների մասին կարելի ասել, որ մենք մի քան տեսակ հակավիրուսային պրեպարատներ ունենք եւ օրինակ ատիպիկ վիրուսների, որը H1N1-ն է, այն խոզի գրիպ ասածի դեմ ունենք շատ լավ հակավիրուսային պրեպարատ, օրինակ Tamiflu-ն, որը 3 օրվա ընթացքում, 72 ժամվա ընթացքում, եթե օգտագործում են, բավականին էֆեկտիվ կազդուրվում է, մարդը այդքան ծանր գրիպը չի տանում։ Իսկ այն խուճապը, որ առաջացել է, հիմնականում չգիտես ինչի, ինչ-որ մի դիմակների եւ այլ միջոցների մեջ է խուճապը։ Իրականում շատ բան վիրուսից չգիտեն, այս նոր տեսակ վիրուսից։ Դե դրա մասին դեր կհարցնեմ, ես որքան հասկացա, այսինքն ինձ ավելի ճիշտ հասկացա, Նարնե ջան, դիմակը ավելի շուտ թեթև պրոֆիլակտիկ միջոց է, այն էլ վարակված մարդու կողմից այդ մանրեների, վարակի մանրեների չտարածման համար կամ տարածումը հնարավորինս նվազեցնելու համար, քան թե ռեալ պաշտպանական միջոց։ Այո։ Դիմակը, նոր ասեցի նույնը, ավելի շատ հիվանդների համար, որ չփրշտանու հազան առողջների վրա։ Ինձ ուրիշ բան է հետաքրքրում, անկեղծ ասած, ես քանի որ մի քիչ հումորին հակված անձնավորություն եմ, ինձ միշտ ծիծաղեցրել է այդ դիմակի պահը, երբ ասում ու դիմակները, հակեք, դիմակները, ու դիմակահանդես, բայց երբ ռեալ մտածում ես, թե ինչ չափսեր ունի
վարակի միկրոբը, այդ վիրուսը, եւ ինչ չափսեր ունի, թեկուզ ամենալավ դիմակի այդ մարլյայի ցանցը, ցիտատ գալս է, որ եթե վիրուսը բազմապատիկ անգամ հարյուրավոր, հազարավոր անգամ ավելի փոքր է, քան այդ դիմակի անցքերը, մի խոսքով։ Չէ, դա իրականում միայն օթակաթիլային չի, այս վիրուսի հատկությունը օթակաթիլայինի մասն է։ Այն է, որ դիմակը ինչի չի օգնում, հենց դրա համար եմ ասում։ Իսկ եթե դիմակ չկա, սիրելի հայրենակիցներ, ամեն դեպքում չարժե խուճապի մատնվել, կարող եք այսպես, չկա դիմակ, կա կտորից դուք ինքներդ սարքեք։ Հա, կամ էլ բայց դժվար է շնչել այս միջայլը։ Շատ ավելի էժան տարբերակ ասեմ, ընդամենը մարլյա է կառնում ցանկացած դեղատնից, երեք տակ ծալում եք, կապիչ սարքերն էլ բարդ բան չէ, էլի։ Արմեն, դու հիմա ասում ես ոչ գիտական մասը, դու ինձ հարցեր պետք է այսօր տայ, ես պատասխանեմ։ Նարինե ջան, այս կորոնավիրուսը, որի շուրջ այդպես ուժեղ PR-ը արվում, որի համար եւ որ էստի շատ քաղաքականապես գրագետ վիրուս է, դա հետո էսինք սկսասը, ի՞նչ է, էլի իրենից ներկայացնում, ինչքան դու ուսումնասիրես, ինչ որ լրիվ նոր ռասայի, նոր ցեղատեսակի վիրուս է, թե մուտացիայի ենթարկված նախկինում հայտնի վիրուսներն, առհասարակ ինչու է, էլի այսպիսի հարայհրոց առաջացել։ Նախ սկսենք նրանից, որ այդ թվերը, որ ներկայացվում է մանավանդ լրատվության, թեկուզ մենք լրագրող ենք, շատ ուրճացված է ներկայացվում, այսինքն վերնագիր են դնում, ի ճչացող վերնագիր, եւ այդ ճչացող վերնագիրը արդեն մարդու հոգեկան աշխարի վրա է ազդում եւ այդպես վիրուսային ձևով, սոցցանցերով եւ լրատվության տարածվում է, ու այսքան մարդ եւ այլն, օրինակ բերեմ, ընդհանուր առմամբ մոտավոր թվերով, թեկուզ վիրուսը շատ արագ տարածվեց, 80,000 մարդ է վարակվել։ Մեր երկրագնդի վրա քանի հոգի կա։ Հատ-հատ չեմ հաշվի, բայց 7 միլիարդին ենք ոնց որ մոտենում։ Օ՜, մամա ջան, ես հենց 3 միլիարդը գիտեի։ Ինչ 3, գինեք մենակ Չինաստանն ու Հնդկաստանն են իրար հետ։ Ահա, մոտ 1.5 միլիարդ Չինաստանում մենակ կա։ Եվ պատկերացրեք 97% հիվանդացությունը գալիս է Չինաստանի վրա, 80,000 հոգուց։ Եվ եկեք պատկերացնենք, որ այն քաղաքը, Յուխանը, որը որպես օջախ է ներկայացվել կորոնավիրուսի տարածման, այդքան փոքր ներկայացնում, մտածում ենք մի 8000 հոգանոց, երևի լավ 50,000-ից քաղաքա։ Իրականում մոտավորապես 8 միլիոն մարդ է ապրում։ Հայաստանում 8 միլիոն մարդ չկա, մենք 2 միլիոն 800,000 մոտավոր թվով եմ ասում, վերջին տվյալներով 2016 թվականի Հայաստանում ապրում ընդամենը 2 800,000 մոտավորապես մարդ են ապրում։ Պատկերացրեք, Յուհանում, այդ քաղաքում, փոքրիկ Չինաստանի քաղաքում ապրում են 8 միլիոն եւ 80,000-ը ընդհանուր հիվանդությունը, որը գրանցվել է կորոնավիրուսը, եւ 97%-ը գալիս է Չինաստանի եւ մոտարապես հենց այդ քաղաքի վրա։ 0% էլի մոտ։ Չէ, չէ, 0.02% նա հաշվարկ։ Ըստ առողջապահության համաշխարային ուրեմն կազմակերպության 0.2% է գալի։ Բոլոր հիվանդությունների, գրիպի բոլոր դեպքերի։ Ինչ անհասկանալի էր քո համար։ Թվաբանությունը, բայց ոչինչ։ Ես մոտավոր թվեր եմ ասում։ 1%-ի սահմաններում։ 1%-ին չի հասնում հենց այդ։ 80,000-ը 8 միլիոնի մի տոկոսն է, վայ։ Հա, այդ քաղաքի նկատում է։ Հա, բայց քեզ թվում է ի՞նչ է։ Հա, ես ընդհանուր երկրագնդի դրա համար զարմացա։ Լավ, ուրեմն երկրագնդի մյուս քաղաքների եւ մյուս տարածքների վրա ասենք, մոտավորապես խոսենք այն նավի մասին, ճապոնական մեծ զբոսանավի մասին, որ չէին թողնում մարդիկ իջնեն, եւ կարանտինային սեզոնը հենց նավի վրա էին անցկացնում այդ շրջանը, եւ այնտեղ մահացության մասին էին խոսում, բան ոնց նայում ենք, այդ մահացածներից 2 հոգի են, 80 տարեկան, 2-ն էլ, 80 անց նույնիսկ, եւ ըստ բժիշկների, դա ես չեմ ասում, ճիշտ է, ես անցած անգամ նշեցի, ինքս 7 տարի բժշկություն եմ սովորել դպրոցում, սովետական դպրոցում,
Այտենց կոմբինատ կար, մենք կոմբինատ ենք, աշխատանքային կոմբինատ էր կոչվում։ Բժշկություն։ Այո, բժշկություն, բժշկության մի մասնիկ է։ Մենք անատոմիկ էլ ենք գնում, հենց որ այդ բուժական գործը։ Եվ 25 տարի իմ լրագրողական կարիերայի շրջանում անընդհատ լուսաբանել եմ բժշկություն, այսինքն հենց չի որ լրիվ տգետ ենք, դրա համար իմ կարծիքով լրիվ տգետ չենք, մի քիչ տգետ ենք, իմ կարծիքով տգետ չենք, բոլորս դարել ենք էպիդեմիոլոգ և սխալ կարծիքներ ենք ձևավորում սոցցանցերում, ինքներս պանիկայի մեջ ենք ընկնում, այո, այդ բառը օգտագործեմ, շատ լավ բառ է, որովհետև ասեմ, դա շատ լուրջ հիվանդություն է, որ ամերիկայում պանիկատակ են նաև ասում, և այդ հիվանդությունից, վախից, մարդիկ նույնիսկ մահանում է, դա համար պետք չի, և հիվանդությունների, այդ օրինակ պապիկների մասին, որ ասենք, պապիկների չէ, ծերերի 80 տարեկան, որ մահացել են, նախ անմարդկային գործողություն եմ համարում, որ նավի վրա ես չեն թողել իջնեն, այնտեղ հարմարացվեց չի, որպիսի հիվանդ մարդը, եթե ջերմում ական լուծ է, իսկ վիրուսային հիվանդությունը միայն հազու բան չի, նաև փոր լուծություն է լինում, սրտխառնոց, փսխում և այլն, և այդ մարդը կարար յուրաքանչյուր ուրիշ վիրուսից մահանար կամ ուրիշ հիվանդությունից, գուցե հենց դրա համար է, և բժիշկները հենց դա էլ ասում են։ Մյուս տեղերում, օրինակ Ֆրանսիայում, ինչքան էլ որ ես տեսա սոցցանցերում համեմատում էին, Մակրոնը սա ասաց, այն է, մանը ասաց, իսկ մեր առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը ցինիզմով է տարապում, կներեք էլի, նախ այդ նախարարը հենց ինձ ոչինչ չի խոսում, երկրորդը, եթե Ֆրանսիայում հիվանդություն էլ եղել է, բոլորը բուժվել են, եկեք դա հաշվի առնենք, այսինքն մահացության թիվը շատ քիչ է, բայց դա չպետի հանգստացնես, եթե մահացան թիվը քիչ է, բան չանեն, հա գնան սաղիդար վրա փռշտան, մի հավաքվեն կոլեկտիվ չորտեր, չէ, մարդը խոսելա հատուկ միջոցներ պետք չի կիրառել, այսինքն հատուկ միջոցը գիտես որն է, երբ որ այն որ հայերեն չգիտեմ ոնց են ասում, բայենը պալաժերի են, հա դե դա խայտառակություն է ուղղակի, որովհետև էլի եմ կրկնում, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ԱՀԿ նշենք, ինքը խորհուրդների մեջ չի ասում սահման փակեք կամ մի գնացեք ստենտեղ, եթե անհրաժեշտ է, պետքա գնալ, բայց ակտիվ ուղևորափոխադրումը կամ ակտիվ տուրիզմը այն քաղաքները, որտեղ տարածված է կամ այն երկրները, ավելի լավ է զբոսաշրջությունը մի քիչ մարի, մի քիչ ուրեմն փոխեն, ուրիշ տեղ գնան զբոսնելու, իսկ ընդհանուր թվով ըստ ԱՀԿ-ի 34 երկրներում արդեն այդ հիվանդությունը տարածված է, այդ վիրուսը, և հատուկ միջոցներ ԱՀԿ-ն չի ասում գործադրեք, իրա ցուցմունքների մեջը հիգիենա պահելն է նշվում, դե ԱՀԿ-ն, ասում եմ, ԱՀԿ-ն ամնի ու կաս մեծ հաշվով, ուղղակի ամեն տեղ պիտի իրենց կոնկրետ իրավիճակի ձեռնելով որոշումներ կայացնեն պատասխանատու, ամեն դեպքում, ամեն հիվանդությունը միշտ էլ պետքա կոնկրետ դեպքով, ինդիվիդուալ ամենդացիաները, այսպես խորհուրդները իհարկե կտա առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, չգիտեմ, ես մի քիչ թեթև բանով վերապահումով եմ նայում, և ամեն դեպքում ծայրահեղական բնույթի բոլոր կոչերին թեթև վերապահումով եմ նայում, թեթև չէ, լավ էլ վերապահումով, որովհետև մի կողմից լրիվ այսպես արխայնանալ, թուլանալն էլ մի բան չի, որ կամ ինչպես այսօր բան էին արել, ուղղակի քննարկում է այս պահին սոցցանցերում, որ ասենք թութութու կանցնի, մեր վարչապետն ասա թութութու, հա դե չարփուշ չարկրակ, հա դե նյատել աչկաուլում ծիծաղում եք, ծիծաղում եք, բայց մենք դեր հավատքով ազգինք, ասեմ ծայ դրել եմ, ասեմ որ տանը ինչ միջոցներ կարելի օգտագործել յուրաքանչյուր վիրուսների դեմ, խունկը օրինակ, ահա սենս ցույց տամ, մենք իհարկե եկեղեցու խունկ ենք առել, բայց յուրաքանչյուր խունկ օգնում է, ինքը ախտահանում է տարածքը մեր
բնակարանը, մոմ էլ կարելի է վառել, կարակ եկեղեցումում վառեք, կարակ չէ։ Անպայման սխտոր ենք դնում, բայց օղով, օղիով ենք դնում կամ սպիրտով։ Որ մեկ-մեկ գնում գալիս ենք, ամեն դուել շնչի։ Ես արդեն հա ինքը տակնա։ Շնչեցի։ Տակը չեմ։ Մենք դուրս գնալ գալուց ունենում ենք այսպիսի անձեռոցիկներ, որոնք հակաբակտերիալ են։ Հա, սովորական թաց անձեռոցիկ չէ, այլ հենց սպեցիֆիկ հակաբակտերիալ։ Կարելի է ձեր հետ ունենալ նաև ուրիշ եթերային յուղերից պատրաստած քսուկներ, այն զվյոզդեչկա բան ասում են, դա ոչ թե բուժում է, այլ ուղղակի ինքները մոտիկ չբերես։ Հա, Արմենը չի սիրում, լավ, տարբեր տեսակի, սա կոնկրետ ընկերուիս էր բերել։ Լավ, սա օգտագործում ենք, եւ առանց ծիծաղալու են, որ ասում են օղի եւ այլն եւ այլն, համենայն դեպս տեղապտի համար պետք է գալի թթի օղին։ Բժիշկ Հակոբյանը օգուն դեմա առողջ բուժման նպատակով, արդեն ես ասել եմ մի անգամ, բայց սա մի ոպե ընդհատեմ, քեզ չավարտեցի, դու էլ չես սիրում, չէ՞, որ քեզ ընդհատում են։ Սա ախտահանեցինք բնակարանը, տարածքը, ինչով կարող ենք, բայց պարտադիր պետքա գոնե սպիրտով կամ ինչ-որ մի լվացող հեղուկով երկաթյա, բռնակները, ինչ-որ դուք տանը ունեք, որ բռնում եք, կոնտակտային հատվածներ, զուգարանը շուտ-շուտ մաքրել, ինչի համար եմ ասում, որտեվ ես կորոնավիրուսի սպեցիֆիկան, որը COVID-19 կոչվեց, որ չասոցացվի Չինաստանի հետ այդ վիրուսը, ինքը սպեցիֆիկ բան ունի, ոչ միայն օդակաթիլային է անցնում, այլ նաև ջրի, կղանքի միջոցով է անցնում, այսինքն հպվելով էլ կարելի է, եւ նրանք ասում են մոտավորապես տարածքը պետք պահել 1 մետրից 3 մետր, եթե հիվանդ է, այդ կարանտինային շրջանում կարող եք տանը լինի, ինքը մի սենյակում այդ 14 օրը, որը պահանջվում է, եթե կասկածներ կան, միջև թեստ եւ այլն, մնա առանձին սենյակում, պարտադիր չի այդ մարդուն տանեն ինչ որ միտեղ բանտարկյալի նման առանձնացնեն, ոչ մի վիրուսոլոգ եւ ոչ մի բժիշկ նման բան չի ասում, սա ոչ ծիֆա, ոչ ժանտախտա, սա վիրուսա, եւ վիրուսները իմիջայլո ծառմեն, բոլորը կենթանական ծակում ունեն, այսինքն զո ծակում ունեն, այդ որ մենք խոսում էինք, ասում էին Յուհանի շուկայից է եկել, որտեվ գենետիկ իրանց ստուգումների ժամանակ պարզվեց, որ չղջիկներից է, որտեվ մոտավորապես 90% գենոֆոնդը, գենոմը համապատասխանում էր չղջիկների, հետո մտածեցին, նորից ստուգումներ արեցին, ասեցին օցերինն էլ կա, հետո գտան ուրիշ գեն էլ նաև, բայց այն, որ դա կենթանիների ցայեկի, դա իրանք հստակ էին ասում, բայց ծակումը կորոնավիրուսի դեռևս այդքան բացատրված չի եւ հայտնաբերված չի, ինչու, որովհետեւ սկզբից ասում են Յուհանից, հա, հիմա էլ ուրիշ տարբերակ կա, թե Վաշինգտոնից, հա, թե դա քաղաքական այն չա, դու այդ քաղաքական մասը կասես, սիրո, բայց կարծում եմ խուճապի մասը մոտարապես մենք բացատրեցինք, որ խուճապը ավելի շատ է սպանում, քան բուն հիվանդությունը, եւ մի բան էլ ասեմ, Արմեն ջան, եւ մենք կդնենք այստեղ, կնկարեմ, որ տեսնեք, որ օրինակ դրսում այդքան խուճապ չկա, ես հիվանդանոց գնացի չեմ նշի, որ հիվանդանոց ինչ, կտեսնեք, որ միայն բուժ ծառայողներն են սովորական պացիենտները եւ այցելուները չեն դնում այդ դիմակները, այսինքն տենց եսի միջ խոչապ չկա, մարդիկ լավ են, նորմալ են, մանավանդ այ սեզոնին, որ գրիպայի սեզոնա, եւ մի հատ էլ ասեմ նաեւ, բացի որ նկարեցի եւ դեղատներում էլ հարցրեցի, բոլոր դեղատներում ասեցին հենց հիմա պրծավ էլ չկար, սովորական կամ մենակ 1000 դրամանոց, դա տենց կլոր, հիմա կտեսնեք էկրանի վրա կդնեմ կլոր, որոնք ավելի մասնագիտական դիմակներ են, այս 1000 դրամանոցը սովորական չունեք, վերջացել է, դուք էլ կգա դրանով, որ փոքրին չփոթոսվում,
բայց ինձ պետք չէր այդ դիմակը։ Ես զարմանում եմ, որ դեռևս ոչ մեկը չի ֆայմել հակագազի բիզնեսանի։ Ֆայմելը լիստ է եմում, դնում են 500 դրամից մինչև 2000 դրամ։ Այսօր նենց բաներ են դրամ անոնց ասելու չի, լավ։ Հա, 20 դրամոնոս դիմակներ։ Հիմա դու ասա, ինչ է իր ասում քաղաքական։ Այնինչեր դու գիտես խոճապ հարուցելու ամենահեշտ ձևը ո՞րն է։ Ո՞րն է։ Մի բարձր տեղ կանգնես ու գոռում ես. «Խոճապի չմատնվեն, սա խոճապ է մատնում»։ Հա։ Առանց խոճապի մի անգամ չափառնում են իրար։ Ժողովուրդ ջան, երբ որ սովետական լրագրության քայքայիչ բան ունի հատկություն։ Սովետական լրագրության մեջ միշտ մեզ սովորացնում են լրագրողը իրավունք չունի խոճապ առաջացնի։ Եվ վառ օրինակ էին բերում, եթե կինոթատրոնը լեփլեցուն է եւ հրդեհ է, լրագրողը իրավունք չունի գնականի այդ կինոթատրոնի մեջտեղ եւ գորա հրդեհ է, որտեղ գորալուց հետո պատկերացնում եք ինչ խոճապ կսկսի եւ այդ նեղ դռներով չեն հասցնի։ Ինչ կարիք է գորա, թող մարից վառ կսկսեն իրար ոտնահատականել։ Շատ դեպքերում նման մահեր ա եղել։ Օրինակ Ֆրանսիայում այն կլոր պտտվող դռները, գիտես չէ, քիչ-քիչ հանում եւ արգելում են, որտեղ մի քանի անգամ հրդեհների ժամանակ ինքը չի բացվել եւ այդ դռների վրա ուշադրություն են դարձնում։ Ես չգիտեմ ընդեր ինչ է, բայց 91 վայթե թվականին մեր բանասիրականի 3-րդ հարկում կա ընթերցասրահ, երևի հիմա էլ կա, այնտեղ ճիշտ է, հիմա էլ բանասիրական չէ, ժուռնալիստիկայի եւ արևելագիտության բան ֆակուլտետներն են, հրդեհ էր բռնկվել, ընթերցասրահում էլ ագին մարդ կար, մեկը գոռաց «Պաշար», ու հետ ուներ ընդամենը մի ելք այդտեղից, ու ես երեխեքը քիչ է մնում այդ ընթերցասրահ բան, մարդիկ այն դարեր ուզում, նույնիսկ ուզում էին թռնել, միքեր բանացինք այդ պահեստային աստիճաններով իջացրինք, այդ ինչո՞ւ պետք չի իսկապես այնտեղ նման դեպքերում գոռալ, հանգիստ է պետք վարվել, ինքնատիրապետումը չկորցնել, դեպքերի հաջորդականությունը, գործողությունների հաջորդականությունը պահպանել, լինել հետևողական, նույնը վերաբերում եմ կարծիքով մոռացա, գիտես ասեմ, Կրասնոյարսկից հյուր կար եւ ասաց, որ ոչ Մոսկվայում, ոչ Կրասնոյարսկում եւ ճանապարհին ոչ մի օդանավակայանում ոչ մի բան չեն ստուգել, Հայաստան ա եկել, Հայաստանում սաղին սկսել են խիստ ձևով ստուգել։ Ճիշտ են արել, պետք է ստուգել, բիրիժոնը ոչ բիրիժոն։ Այսինքն ուզում հասկանամ, ես Հայաստանում ա մենակ եմ։ Բիրիժոնը ոչ բիրիժոն, օրինակ նա ես հիշում եմ մի տաս հա, բայց դան հնար է այդտենց մի անգամից, մարդը կարա գաղտնի շրջանում լինի եւ չհայտնաբերվի, կարող է ամեն դեպքում, սիրելի ընկերներ, սիրելի ժողովուրդ, ինչպես ասում է ռուսական խոսք է, բերիժոննովը բող բերիժոտ, այսինքն զգուշ լինել, ուշադիր լինել, չգնալ եթե մեկը, այսպես ասած, աչքերը կարմրած, հազուն փրշտում է, կողքը անպայման ցցվել, եթե դու կոնկրետ օգնություն իրեն չեք կարող ցուցաբերել, հնարավորինս խուսափել այսպես մարդկային խոշոր կուտակումներից, դա էլ պետք է ուշադիր լինել, հանրային տրանսպորտից օգտվելու ժամանակ ուզում եք դիմակել դրեք, եթե ճարեք, բայց ամեն դեպքում գալիս եք տուն, իսկականից մի հատ լվացվեք, մի հատ ձեզ այսպես օղին, չգիտեմ, խմելը ինչքան գիտեմ չի օգնում, բայց մի հատ ձերքերը մաքրեք այսպես, ամենայն դեպքում բարձրացեք իմունիտետը, միջած այդ մոմի խնկի վրա ծիծաղել չարժի, որտեղ անկախ հավատի եւ այլ հարցերից, այստեղ կա նաեւ շատ պարզ բնագիտական բացատրություն, մոմը պարաֆինի դեպքում դա կարծում եմ հանրահայտ է, որ պարաֆինի գոլորշիները ախտահանիչ հատկություն ունեն, նույնն էլ ուրեմն խնկը, որ իրենից տարբեր բուսատեսակների խեժանյութ է ներկայացնում, դրա եթերայու վեր այդ բանը նույն հատկանիշեր հատկություն ունեն, այնպես որ այստեղ ինչ-որ կախարդական կամ ինչ-որ գերմոգական մորացամի բան էլ ասեմ, Արմեն, այդ մեր միջոցների ուրեմն կորոնավիրուսի բուժման դեպքում օգտագործել են մալարիայի դեմ դեղը, օգտագործել են քինին հայերեն, և այս ուղակի ուրիշ է, դուք սովորական շվապսի մեջ քինին կա, կարող եք օգտագործել, կարող եք դառը լիմոն օգտագործել, լայմ օգտագործել, այսինքն յուրաքանչյուր վիտամինային կոմպլեքսներ,
Ես օրինակ նախընտրում եմ մեխակով թեյ։ Այո, մեխակը ինքը ընդհանրապես հակաբակտերիալ է։ Մենք էլ օգտագործում ենք, ասա, տանին չենք անում։ Երբ որ ջերուցում, եթե դուք ունեք ջերուցման վրա պարերի վրա, ոնց է հայերեն դա պարերը, ջերուցման մարդկոցների վրա, մարդկոցների վրա կարող եք կաթացնել օրինակ մեխակի յուղ կամ ինչ որ մի յուղ, որը ախտահանիչ է, բայց պետք չէ լի բոլորը միանգամից անել։ Մի կաթիլ, երկու կաթիլ Էրիկա, չէ մենակ յուղ ենք դիտեք, միանգնում սխտոր, միտեղ ուղղվան այդ մարդիկ են, մեկը երկուսը ընտրեք, դրանով առաջնորդվեք, հին մարդկանց նման ենք դարել, որ բանը կծուբի բառը սխտորը դնում են, մեկ էլ բանը պատկովու հայրեն, սխալ պայտը, պայտն են դնում, պայտը չգիտեմ, մնաց եկեղեցի երևի շուշուտ գնալ, հատկապես զանգակատան մոտ զանգի հողանջի լավ ազդում, լավ կատակը դեն, շնորհակալություն որ դիտեցիք, առողջ եղեք, ամեն դու քաղաքականության մասին մի երկու դե երկու նախադասության մի ուզում ասել, ընդհանրեն այսպես մի քիչ ոչ շատ խորքային դիտարկում այն օրը նայում էի և ասում էի մարդ, ես ինչ քաղաքականապես գրագետ, հաշված, ձևած, չափած վիրուս էր այս կորոնավիրուսը կամ թագավարակը, հայերեն որ թարգմանենք, հա, կորոնա և վիրուս թագավարակ, դու գենի ես, նենց բարև կհորինես հայերեն, ուրեմը բրնեց ես վիրուսը հենց Չինաստանում, ուրեմը այնտեղից աղմուկը գնաց, դե հատուկ միջոցներ փակել, ես անել, դե պարզա տնտեսությանը ագին վնաս տված կլինի, հետո մեկ էլ այս կոմենկոմ մի քիչ պտտվեց, գնաց Իրանում, ուրեմը աղմուկ առաջացրեց, և հենց այնպես չի, որ աղմուկ առաջացրեց, մահվան դեպքեր են եղել, վարակվածներ են եղել, հազարներ և այլն, ու Չինաստանում կոնկրետ, Իրանում ոչ այդքան շատ, ասում եմ Ամերիկան ինչքան աշխարհաքաղաքական հակառակորդներ ուներ վիրուս ընկան, հետո մեկ էլ ասում են Վաշինգտոն բան, ու այդտեղ ես հիշեցի ֆիլմը, որ մեկ շաբաթ առաջ վերա դիտում էի, Դասթին Հոֆմանի մասնակցությամբ Էպիդեմիա ֆիլմը, այնտեղ մի քանի հետաքրքիր գաղափար կար, մեկը այն էր, որ ոչ միայն այդ ֆիլմը, դա էլ կինի կբերեմ, ուրեմն այս կատեգորիայի ֆիլմերի մեծ մասում հոլիվուդյան արտադրանքում, ինչը շատ հետաքրքիր է, նախ զինվորականները ինչ-որ մի տեղ Աֆրիկայի կամ չգիտեմ այսպես հնդկաչինական այդ հատվածի եսի մինչ լաբորատորիայում ինչ-որ վիրուս են ստանում, հետո կենթանու վրա փորձարկում են, հետո կենթանին փախչում է, հետո այդ վիրուսը տարածվում է, եւ այլն եւ այլն, ասենք սխեման նույնն է, հետո արդեն հասնում է Ամերիկա, իրենք փորձում են ինչ-որ ձևով բանել, եւ նույնիսկ ֆիլմերի մի մասում կոնկրետ էպիդեմիային որոշում են, որ քանի որ ամբողջ քաղաքը կարա ամբողջ երկիրը վարակի, վակումային ռումբ նետել քաղաքի վրա եւ վիրուսով հանդերձ ոչնչացնել, հայ դեպ այդ վիրուսը, կորոնավիրուս արդեն ազդատվածը 28 աստիճանի տակ մեռնում է եւ կարելի է ուղակի տակ ջուր խմել, որը շատ օգտակար է, տակ ջուրը լավ օգնում է, դե ինքը իր կլինիկական տեսակն էլ ավելի թեթև է ցույց տալիս նաեւ ուրիշ գրիպերի, հա, ասում եմ մենակ հանկարծ ես աշխարհի խելոքները չորոշեն կորոնավիրուսի դեմ միջուկային ռումբերով պայքարեն, հա, ու դնեն ամեն ինչ խառնեն իրար, մտածելով որ երկրի բնակչությունը շատացել է, պետք է այսպես մի քիչ մազերը թեթևացնեն, բայց մի բան մոռացանք ասենք, որ քաղաքում նաև կա 4-րդ կարգի լաբորատորիա, հա, ասա, չէ դու ասա, լաբորատորիա նշանակում է, որ շատ իրանք պաշտպանությունը ուժեղացված լաբորատորիա ունեն, բակտերիոլոգիկ կենսաբանական, հա, բակտերիոլոգիական լաբորատորիա ունեն, որտեղ տարբեր փորձարկումներ են արել եւ մտածում են, որ ինչի հենց այդ քաղաքում, եւ նույնիսկ մի հրեա գործակալ Յուհանում, ասա որ Չինաստանում, թե չէ Չինաստանում համենուր մի հատ այս դուրը կարտում ու հատուկ հայերին բնա ոչնչացնելու համար գործակալը եվրե ինքը ասել էր, որ այո, հենց հատուկ սարքած վիրուսա, շատ հնարավոր է, բայց ամենայն դեպս վիրուսը այնպիսի բան է, որ որոշակի միջավայրում ինքը վերանում է, կամ շատ սառը աստիճանում, կամ բարձր աստիճանում, եւ երբ որ Ամերիկայի նախագահը
մի տեղ ասել էր, որ հեսա տաքել են, գնել են և վիրուսը ներնելու է, մի անհանգստացեք, ես իրան լավ հասկանում եմ, պետք չի ձեռ առնել, դա ճիշտ է որոշ չափի։ Համենայն դեպս, ինչպես ասեցինք, Արմենն էլ նշեց, ես էլ նշեցի, իսկապես հեռավորությունը պահեք, երբ որ մարդ եք տեսնում հիվանդ, կապ չունի, կորոնավիրուսա, թե խոզի գրիպա, թե դրշնի գրիպա, թե եսի մինչ գրիպա, և մի խուճապահարվեք, որովհետև մի բան էլ ասեմ, ինչը որ շատ կարևոր է, շատերը չգիտեն, առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարին ժամանակին գործից հանել են, ինչի համար, որովհետև կեղծ, ուրեմն խուճապ առաջացնելու և հակավիրուսային միջոցներ վաճառելու մեջ էին, կոռուպցիայի մեջ էին մեղադրե, ատիպիկ թոքաբորբի տարիների ժամանակ, մի քանի տարի առաջ, հիշում եմ։ Մի քանի տարի, չէ, 15 տարի առաջ։ Ես էլ ստացել թոքաբորբ էի ընկել այն ժամանակվա Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Դոնալդ Ռամսֆելդն էլ, էլի մեղադրանքներ այն ժամանակ ես շատ լավ հիշում եմ, հնչեցին այն կապակցությամբ, որ ինքը այդ վիրուսի արտադրությամբ զբաղող ինչ-որ տեղագործական ընկերության փայատերը, և նաև ինքն էլ ապաստել, որ լավ հիշեցրեցի, դա կոնկրետ սկանդալ էր, էլի ես հիշում եմ, և ուղղակի հանգստացնելու, մարդկանց հանգստացնելու համար մի բան էլ նշեմ, որ Հայաստանում ավելի շատ մահացություններ է ըստ ԱՀԿ-ի, ավելի շատ ուրեմն ավտոմոբիլային ավարիաների պատճառով է լինում, բացի այդ մեր մոտ շատ բարվոք վիճակ չի տուբերկուլոզի հետ կապված, մենք նաև ունենք հիվանդներ դեղակայուն վիճակում, որ դա նշանակում է իրենց բուժումը սովորական թոքախտ, հա, հայերեն թոքախտից, տուբերկուլոզից ավելի դժվար է բուժվում մի քանի ամիս և հատուկ ուրիշ դեղերով, այնպես որ այս վիրուսները այն ձևի ուրեմն դեվ չեն, ինչ որ մենք ավելի ուրիշ հիվանդություններ ունենք, այդ թվում օնկոլոգիական հիվանդությունը, ինչը որ կապված է մեր նաև ախտոտված մթնոլորտի հետ, շրջակա միջավայրի հետ, ասենք ասենք շրջակա միջավայրի, այսօր շատ խոսեցին, գիտես, ահագին լավ, ես ողջունում եմ իմ Լիլիթներին, ես ողջունում եմ Դիլիջանի մեր սկեսուր մայրիկին, որտեղ ինքը նայում է միշտ, առողջություն եմ բոլորին ցանկանում, խոսք եմ տվել, չասեմ, ողջունում եմ բոլոր մեր բաժանորդներին, բոլը չձեզին եմ ան, ժողովուրդ ջան, բանը քեֆներդ քյոք պահեք, դե ողջունել, ողջունել, ես էլ եմ ողջունել, հապատը էլ մորացանք ասան, չէ, ոչ, ես բոլորին ողջունում եմ, բոլորի մեջ ոչ մեկին նա որ չի մորանալ, հա, որովհետև անաններ իրան գիտեն, բարի ձեզ, ոնց եք, այլ ճիշտ տեսություն, մինչ նոր հանդիպում, այո, եղեք առողջ, սպասեք մեր հաղորդում ամեն շաբաթ ժամը 7:15 երեկոյան, եղեք առողջ, կենս ուրախ, հնարավորինս չնայած կողքից ինչ քալ չարչարում, ձգտեք պահպանել ձեր լավ տրամադրությունը, որտեղ դա էլ է իմունիտետի մաս կազմում, որքան ես հասկացել եմ սեփական փորձից, ասում այն շան կողքով ոնց անցնեմ, որ չկծի, ասում այն շանտեղ մի դիր, հիմա այդ վիրուսներին շրջանցեք, թող իրանք էլ մեզ շրջանցեն, ահագին ուրիշ մտածելու, նաև առողջական իմաստով մտածելու խնդիրներ կան, եղեք ուրախ, առողջ, երջանիկ, Աստված ձեզ, մեզ, մեր ժողովրդին պահապան և օգնական։ Այսօր կոֆե չենք խմել, գիտես, ես կոֆե չեմ խմել, դու խմել ես, հազի, լավ, դե գնացինք կոֆե խմելու, ես կոտերն եմ խմել, բակա։